նպատակների, հարկավոր է, ինչպես մեր նախագահը մի երկու օր առաջ ասեց, լուրջ ստրատեգիա, որովհետև այս մարդկանց դեմ պայքարել իրավական, սահմանադրական նորմերով պարզ է, որ չի հաջողվելու։ Այսինքն պետք է ընդդիմությունը այնքան միավորված լինի և այնպիսի ռազմավարություն ունենա, որ կարողանա գոնե դիմադրել։ Եվ շատ ափսոսում եմ այն մարդկանց, ովքեր նրանք շատ-շատ են, կարծեմ կես միլիոնից ավել, ովքեր ձայն են տվել ընդդիմությանը այն ակնկալիքով, որ կարողանան այս իշխանություններին հանել, վերջապես երկիրը ազատագրել։ Հիմա ես կարծում եմ, որ իրենք պիտի անպայման հասկանան պահի լրջությունը, պահի ողբերգական լինելը, որովհետև մեր երկրի համար սա ամենաճակատագրական ընտրություններ են և այս վերաբերմունքով ոչինչ չի կարելի փոխել։ Պիտի համախմբվեն և պետք է լուրջ ռազմավարությամբ առաջ գնան։ Շնորհակալություն։ Պարոն Մինասյան,